Հեռանկարի տաղավարում է Հայաստանի կանաչների միության նախագահ, քիմիական գիտությունների թեկնածու Հակոբ Սանասարյան, շնորհակալություն պարոն Սանասարյան, եւ այսպես հերթական անգամ կապանի ողջի գետը աղտոտման մասին նոր մտերկություններ են տարածվել, ասում են համազարգային աղտոտում, այսինքն մի քանի անգամ, մի քանի տասնյակ անգամ գերազանցող աղտոտում, պաշտոնական բացատրությունը հետեւյալն է, որ Զանգեզուրի բրենզամոլիբդենային կոմբինատում վնասվել է խողակաշարը եւ այդ վթարի պատճառով է տեղի ունեցել այդ դեպքը։ Ձեզ բավարարում է այդ պատասխանը։ Դա շատ սովորական երևույթ է։ Եթե մենք ամբողջ քրոնոլոգիան նայենք, մենք տեսնենք, որ բազմաթիվ անգամներ խողակաշարը, որտեղից գնում է բանը փոչանքը ջրիկացած, ինքը իրենից ինչ է ներկայացնում, դրա այսպես ասած ավազի հատիկներ եւ բարձր ճնշում, եւ ինչը մեծ հարվածներով այդ մետաղյա հզոր ամուր բանը կամաս-կամաս ճաքում եւ պայթում է, մինչեւ նրանք անջատ են ֆլատացիան, մինչեւ այն հսկայական, եւ եթե դուք գնաք ողջի գետի այդ վերևների մասով նայեք եւ նրա բտակների, դուք կտեսնեք, որ փոչամբարներ են առաջացել սրանից 15 տարի առաջ, 10 տարի առաջ, գեղի կիրճու մնացած տեղերում, սա շատ սովորական երևույթ է։ Այսինքն նոր փոչամբարներ։ Չէ, այս հիմնականում փոչանքը, որ գնում է Արսվանիքի փոչամբար, մոտավորապես 30-ից ավել կիլոմետր երկարություն ունի, եւ մի քանի տեղ պոմպերով մղվում են։ Եվ այդ ճնշումը, եւ այդ մեծ արագությունը 1 մետր տրամագծով այդ խողովակը պայթել է եւ դա լսվել է ողջի գետը, եւ բարձր իհարկե բացատրությունը ճիշտ է, բայց նաեւ պետք է նաեւ, եթե մենք խոսում ենք փոչամբարի վթարի մասին, պետք է նաեւ ասենք, որ տարիներ առաջ, հավանաբար 10-11 տարի առաջ, երկու երեխա միանգամից ընկան փոչատարը, եւ ես չգիտեմ նրանից ինչ գտան, եւ դրանից 2 տարի հետո զինվորը, որ նոր էր վերադարձել, արդեն ծառայությունը ավարտած, ուրեմն զինվորականը, եւ նույնպես ընկավ եւ նրա գանգոսկրը գտան Արսվանիքի փոչամբարում, այնտեղ անասուններ են ունում, ես չգիտեմ հարմար այդ մասին հիմա խոսել թե չէ, ընդհանրապես ինչ է իրենից ներկայացնում այդ Արսվանիքի փոչամբարը, ինչ է դա Արսվանիքի փոչամբարը, դա Արսվանիք գետի հովիտն է, Արսվանիք գետի, որը Արսվանիք գետը մի քանի վտանգներ ուներ, մի 20-28, եւ արդեն սրանից մոտարպես 50 տարի առաջ ամբողջ Սյունիք գյուղից սկսած Արսվանիք գետի հունը լսվելով եկել են, եւ հիմա նա զբաղեցնում է ուրեմն Չապնի եւ մնացած կողքի գյուղերի, եւ Արսվանիք գյուղը պատմական, այդ գյուղերը կամաս-կամաս քայքայվում են, նրանց անասունները արածում են փոչամբարի հարևանությամբ, խմում են փոչամբարի ջուրը, ես բազմաթիվ անգամ վկայ եմ եղել, եւ այդ փոշին, որ կա հանքային փոշին, ճիշտ է, դա հեղուկ վիճակում է, այսինքն ջրիկացած, բայց ասենք ափամերս մասը, որ իրանց քրական լեզվով կոչվում են պլյաժ, այնտեղից նաեւ փոշի է բարձանում եւ տարածվում է արոտավայրերի, այգիների եւ բնակավայրերի վրա, այլ պատկերը սա է։ Լուծումը ո՞րն է, այսինքն առանց այդ թափոնների Զանգեզուրի բրենզամոլիբդենային կոմբինատը չի կարող աշխատել, չի կարող աշխատել, հետեւաբար ո՞րն է լուծումը, որ համ կոմբինատը աշխատի, համ այդ աղետները չլինեն։ Գիտեք, ժամանակին Սովետ միության օրոք երբ որ գործարաններ էին կառուցվում, այսինքն հանքարդաբերության հետ կապված, բնակության հետ պայմանագիր էին կնքում, նրանց տեսնում են, եթե շատ վտանգավոր է, ուրեմն տեղափոխման համար միջոցներ էին ծախսում, այսինքն բնակարաններ էին կառուցում, հիմա հետևյալն է, նրանք ուրեմն փոչամբարը խժռում է նրանց անտառները, այգիները, վարելահողերը եւ մնացած տարածքները, եւ նրանք դրա ականատեսն են, եւ մնում է, որ աստիճանաբար, երբ որ տեսնում են, որ իրանք արդեն այդ ապրելու հեռանկար չունեն, ես հիմա տխուր բաների մասին չխոսեմ, քանի որ դա շատ հայտնի է, թե ինչ հետևանքներ ունի կենդանի աշխարհի վրա, բուսականության եւ տնտեսական լուծումը, ինչպես մարդկանց տարհանումն է լուծումը, չեմ անում, գոնե դա անեին, գալի է, այսպես փոչամբարը, հետո մարդիկ տեսնում են, որ աշխանաբար նախ նաեւ դուք պետք է իմանանք, բացի հանկարծ եղած այդ նյութերից, բրինս, մոլիբդեն, կապարսինք, տարվեր ծարիր, ամենաթունավոր նյութերը, վանադիում եւ այլն, նաեւ
փլատացիայի ժամանակ օգտագործվում են նաև քիմիական միացություններ, որոնք նույնպես ունեն գարշահոտություն, ունեն արդեն գարշահոտություն եւ ունեն, ասենք, իրենց քիմիական ազդեցություն։ Փլատացիա բառը խնդրում եմ բացատրեք։ Չէ, փլատացիա, չէ, ես ուրեմն այդ բառը երևի սխալ օգտագործեցի, հետեւյալն է, եթե եկավ խոսքը մուտացիային, ուրեմն այդ միացությունները, ծանր մետաղները եւ մնացած միացությունները կենթանի օրգանիզմի վրա ազդում են տարբեր աշխանի եւ տարբեր կերպ։ Բուսականության մոտ բերրիություն են գնում հողի, այսինքն բերքատվությունը։ Կենթանի աշխարհում ինչ հիվանդություններ որ կարող եք թվարկել, տեսողության, լսողության, սրտանոթային, ոսկրային, սկսած նաեւ հոգեկան կոորդինացիայի խախտում, կմախքի ձևափոխություն, քաշկեղ, միրելացնություն, հրեշացնություն եւ մուտացիա։ Մուտացիան իհարկե ես համարում եմ դրանից ամենասոսկալին, երբ որ խախտվում է ժառանգական փոփոխություններով արդեն մարդկանց ապագան ավերելի մռայլ է դառնում։ Կառավարության իստի ժամանակ այն նախարար Ցոլակյանն ասաց, որ վթարը փորձում են թաքցնել։ Ինչպես է հնարավոր մեր լուսավոր դարում վթարը թաքցնել։ Դա շատ հեշտ է։ Նախ բոլոր հանքատերերը արդեն մոտ 30 տարի է, 30 չասեմ, գոցե 20, քանի որ ամենաակտիվ շրջանը սկսվեց 2000-ից հետո, նույնիսկ նրանց հատուկ հրամանով թույլ տվեցին, որ պետական վերահսկողության ծառայությունները, ես թվում տեսչական մարմիններ, գնան եւ ստուգումներ կատարեն։ Ասենք ինչպես է աշխատում գործարանը, ինչ քանակությամբ հումք է օգտագործում։ Մենք ասում են 12 միլիոն, արդյոք 12-ը թե շատ քիչ։ Ինչ որակ ունի Փոչամբարի ջուրը, չնայած առանց որակը ուսումնասիրելու, ով որ հանքաքարի բաղադրությունը գիտի, մոտավորապես գիտի այնտեղ ինչ կա, նաև չմոռանամ ասել, որ այդ տարածաշրջանում նաև արկա են ռադիոակտիվ տարերը, ուրան, թորիում եւ այլն եւ այլն, որոնք ծրված վիճակում են, դրանց արդյունը հանումը բացակայում է, քանի որ շատ ցածր պարունակությամբ են կոնցենտրացիաների, այդ կա եւ ընդհանրապես հսկողություն չկա եւ պատահական չի, որ անցյալ օրը, երբ որ խոսք եղավ պետական, ուրեմն բնապահպանական եւ ընդերքի տեսչական մարմնի ղեկավարին, թե դուք ստուգելու եք, ստուգումներ պետք է կատարեք, նա ասեց, եթե մեկ տարին չի լրացել, դուք պատկերացնեք սա ինչ է։ Սա կներեք այդ բառերը, թող հերոսադիտողները ինձ ներեն, սա ամենախայտառակությունն է։ Նույն նիստում շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը ասում է, փոխհատուցման վճարները ծիծաղելի են, այսինքն շատ փոքր են։ Ինչպես կարելի է դրանք հաշվարկել ընդհանրապես, ճիշտ հաշվարկել։ Ընդհանրապես աշխարհում գոյություն ունի այդպիսի ստանդարտներ, ասենք դուք 1 տոննա փոշիեք արտանետում ձեր արտադրությունում, այդպես որ հաշվարկում է, թե ինչ կան։ Օրինակ ես ասեմ, ծծմբի օքսիդների հաշվով մոտավորապես մի 30-40 անգամ Հայաստանի նորման ավելի պակաս է, քան ասենք Բելգիայի։ Կարող եմ ավելի սոսկալի մեծ թվեր ասել, Հայաստանում նորմատիվները ստեղծելուց հաշվի են առել բնակչության աշխատավարձը, նրա սոցիալական վիճակը, որը ամենևին չի համապատասխանում շրջակա միջավայրի վնասի հատուցմանը։ Իհարկե, եթե մարդը քիչ աշխատավարձ է ստանում, ուրեմն նրանք պետք է թունավորվեն։ Դե հենց այդ այ մյուս կողմից, տեսեք ինչ դժբախտություն, որ ես ճիշտ ասած կսնայի դրամասին, եթե հնարավորություն լինի հետագայում խոսել, որ ընդհանրապես հանքարտաբերությունը համված է հարկային դաշտից։ Իրանք հարկեր չեն մուծում, մուծում են։ Տեսեք, նրանք եկամտահարկը մուծում են։ Դա եկամտահարկը, դա ես հարկ չեմ համարում, դա եկամտահարկը, դա ուրիշ։ Բայց ասենք, եթե ես հանքատերն եմ եւ ես սեղանը ես օգտագործում եմ, ընդունենք դա 4000 հեկտար է, ոնց որ ամուսարի դեպքում է եւ ավելին, ես պետք է վճարեմ հողի վնասի հատուցումը պետության համար։ Մենք անընդհատ ասում ենք, այսինչ էկոլոգա, այսպես է էկոլոգական խնդրեմ, ոչ, հանքարտաբերությունը ոչ չասնում է Հայաստանի էկոնոմիկան, տնտեսությունը, տնտեսական խնդրեմ, ոչ բնապահպանական։ Ուրեմն կա այսպիսի օրենք, որը կոչվում է բնապահպանական վճարների դրույքաչափերի մասին օրենք, որը շատ շուտվանից է ստեղծված։ Եվ ինչ, նրա այնտեղ որտեղ թափոնները մոտ 5 դասի են, թունավոր, վտանգավոր թափոններ, քիչ եւ վերջում ոչ վտանգավոր, այնտեղ գրված է,
համքարտնաբերության յուրաքանչյուր 1 տոննա թափոնի դիմաց վճարել 0 դրամ։ Դուք կարող եք թերթել օրենքը եւ դա տեսնել, երբ որ առաջի դասի թափոնը 48000 դրամ է։ 0 դրամ, այսինքն ոչ մի բան չվճարել։ Այո, այո։ Գիտեք, նույնիսկ երկու անգամ եկել վաս, մի անգամ գրած է բացի համքարտնաբերության թափոններից, այդ 4-րդ կետում է, հետո որպեսի հետակայում հանգարց այդ խեղճերին չասեմ, որ եկեք մուծեք, գրել են 0։ Եվ հետո ինչ են արել։ Եթե մենք կոշիկ արտադրողից պահանջում ենք, որ իր մաքուր շահույթի 20%-ը մուծի պետական գանձարան, նույնն էլ ժամանակին պահանջում էր, որ հանգարտնահանողներն են։ Բայց հետո 15 թվին, 14 թվին արվեց, 15 թվին կյանք մտավ, գրեցին, որ 2%-ը բավարար է։ Այսինքն այժմ 98% մաքուր շահույթը մանը հանքատիրոջն է, 2-ը, եթե նրանք իրոք ցույց տան իրենց օգտագործած հումքի ծավալները, որ ընդհանրապես հայտնի է, որ չեն ցույց տալիս։ Մի խոսքով տիրում է քաոսային եւ պետության ունեցվածքի, ժողովրդի ունեցվածքի կողոպուտ։ Եվ մասնագիտական հարց, հա, լաբորատորիաներ, մենք ունենք լաբորատորիաներ, տեսչական մարմինը ունի ժամանակակից պահանջներին համապատասխանող լաբորատորիա, եւ եթե նույնիսկ ունի, հա, գնում են, չափում են, տեսնում են, որ վատ է, հետո ես ասացի, որ նախ մենք ունենք մոնիտորինգի լաբորատորիա, մի հատ, դա որը իհարկե շատ փոքր է, այդպեսի գործերաններ, ժամանակին մենք ունեինք գունավոր մետալուրգիա եւ այլն, ուրեմն ինստիտուտ, այս ինստիտուտը սեփականաշնորհեցին եւ տվեցին հանկատեր Վալերի Մեժումյանին։ Եվ այսօր այդ ծերասած բոլոր անալիտիկ ուսումնասիրությունները, իհարկե որակի հետ կապված, հիմնականում ուսումնասիրությունները կատարում են արտ երկրում։ Եվ նույնիսկ մենք չգիտենք մեր հանքանյութը որ կա, որ ժողովրդի սեփականությունը, նրա մեջ, ասենք ցինկը, կապարը, պղինձը, մոլիբդենը, ոսկին, արծաթը եւ մնացած իմիջալոց շատ թանկարժեք նյութեր, որոնք ավելի թանկ են, արժեք մեծ արժեք ունեն, քան ոսկին, ասենք օսմիում, ռենիում եւ այլն, թե ինչ, ասենք քանակությամբ են։ Այսինքն մենք այսօր հանքարդյունաբերության ոլորտում իրավիճակը չեն կարողանում կառավարել եւ գնահատել։ Այսինքն հանքարդյունաբերության ոլորտում վարվող քաղաքականությունը օտարված է Հայաստանի Հանրապետությունից։ Այս լաբորատորիան, հարցս հետեւյալն է, հա, մոնիտորինգի կենտրոն կա, հա, որտեղ ջուրը պարբերաբար ստուգում են։ Ստուգում են եւ մշտապես տանում են վատ արդյունքներ։ Այսինքն ջուրը շատ աղտոտված է, դե առանց լաբորատորիայի բազը դարչնագույն է, չէ՞, այդ ջուրը ողջի գետի։ Դա ինչ է տալիս մեզ։ Դե եթե վատ է, դա գնում է դեպի գետերը ռոռոգման համակարգ։ Դա օտրանից օգտվում են կենթանիները, մտնում է ուրեմն սննդի շղթայի մեջ, երբ բոլոր հետևանքներով մի քիչ առաջ ինչի մասին որ ես ասացի, եւ պատահական չի, որ Սյունիքի մարզի բնակչության եւ Լորվա մարզի բնակչության առողջական վիճակը ըստ վիճակագրական տվյալների շատ ավելի վատար է, քան Հայաստանի Հանրապետության մյուս տարածներում, բայց երբ որ հանկատերերը սրանից կես տարի առաջ հրապարակեցին, որ առողջական վիճակով ամենաբարվոք վիճակը այդ երկու մարզերում է։ Այսինքն դու արցանագրում ես, որ վատ է վիճակը, հա, ջրի վիճակը վատ է, այս այս վիճակը վատ է, արցանագրեցինք, դրանից հետո ինչ հետևություններ ինչ են կան։ Արցանագրելը հետևյալն է, եթե արձանագրում եք յուրաքանչյուր արտադրական ձեռնարկություն, որը խոշոր է, ասենք քաջարան, կապան, սոտ, նրանք պարտադիր պետք է ունենան եւ մկնորթային օդ մղվող, ասենք գազերի եւ արտանետվող ջրային համակարգ մտնող նյութերի կոնցենտրացիաները, դրանք պետք է անեն մոնիտորինգի լաբորատորիան, դա անում է այսպես իմիջայլոց տարվա մեջ մի քանի անգամ, եթե անի կամ չանի, իսկ դա պետք է օրը 2-3 անգամ, քանի որ տարբեր ժամերին, տարբեր ընթացներում սա պետք է լինի մոնիտորինգ ասածը, այսինքն դիտարկում հայերենով, մշտադիտարկում, ոչ թե ցեվական, ասենք սա այն է, որ հերուսադիտողը լսում է, որ գնում է մշտադիտարկում, ինքը պատկերացնում է, եթե մշտադիտարկում է, ուրեմն ամբողջ այդ դաշտը վերսրած է ժամանակի 24 ժամվա, եւ ինքը հանգիստ է, բայց ինքը չգիտի, որ այնտեղ այդ ուսումնասիրությունները կատարվում են իմիջայլոց։ Շնորհակալություն, պարոն Սանասարյան։ Սիրով։
Հեռանկարի տաղավարում էր Հայաստանի կանաչների միության նախագահ և քիմիական գիտությունների թեկնածու Հակոբ Սանասարյանը։